Այո, հուզիչ պահեր եւ հիշողությունների հարկե կան, բայց քանի որ հայրս հումորով մարդ է եւ կենսախինդ մարդ է, ավելի լավ է պատմեմ մի կենս ուրախ այսպես դրվակ այս ամենից։ Մահվանից երևի մի քանի ամիս առաջ զբաղվում ենք անգլերեն թարգմանությամբ եւ հայերեն թարգմանությամբ եւ որոշել ենք, որ անգլերենը պետք է անպայման թե էլեկտրոնային, թե տպագրված տարբերակով, ինտերնետով, Amazon-ով վաճառենք, որպեսզի ամենտեղ մեր հայրենակիցները հնարավորություն ունենան գնել։ Ու մի պահ կար, որ մի շաբաթ ամեն օր ինձ զանգում էր, ասում էր, թե ինչ եղավ։ Ինչ եղավ այդ անգլերեն թարգմանությունը, դրեց իր թե չէ։ Վերջը մի օր, երբ որ երկու անգամ զանգեց, արդեն ասեցի, գիտես, ասեցի, այնքան էս անհանգստանում, ոնց որ երրորդ զավակը լինի, ասես, լսի, երրորդի համար այդ կան վստահ չեմ, բայց հաստատ ամենահաջողվածներից է, դու գործ ես արա։ Ես կարծում եմ, որ այս գիրքը իր հայրենիքի, իր ժողովրդի հանդեպ ունեցած իր սիրո, այսպես ինչ-որ խիտ գվինտերսենցիան է, և իր լավատեսության, և իր անցած ճանապարհի, իր անցած պայքարի, այսպես մի խտացված դրվագ է, որը նա իր գնալուց առաջ հասցրեց թողնի մեզ, և կարծում եմ ամենակարևոր ժառանգությունը, որ թողել է, դա հենց այս գիրքն է, և եթե ուզում ենք նրա հիշատակը վառ պահել, կարծում եմ պետք է զբաղվենք այս գրքի թարգմանությամբ, ավել տարածմամբ, ես դա ընդունում եմ որպես իմ անձնական պարտավորություն։